Արժանապատիվ Դերբերում Խամանար Քիրազյան, համեստապայ Տիգին Սալթի Անտարագյան, սիրելի հյուրեր, հարկերի ներկաներ, բարի եկածեք Քրիսենտա Հովիտի, Հայաստանյան Ծառայելական Եկեղեցու Քաղաքական Հանձնախմբի դասավանդված ամսական թրությամբ այս դասախոսական շարքի։ Այսօրվա մեր մուտքն է առողջապահության զարգացումը Հայաստանի մեջ։ Պիտի դասախոսեք Կալիֆոռնիա համալսարանի բժշկական կենտրոնի միջազգային ծրագիրներու տնօրեն Տիգին Սալթի Ակարագյան։ 1995-ին Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման կազմակերպության խնդրանքով Տիգին Սալթի Ակարագյան վստահեց հատուկ և մշտական պարտականությունը տարածելու և բարելավելու առողջապահությունը Հայաստանի մեջ։ Դասախոսության ժամանակ պիտի ներկայացվի առողջապահական ծրագիրներ, կատարվի ցանկ արձանագրված հաջողություններու պատմականը և պիտի մատնանշվի վերջին նորաքույն մարտահրավերը հիմնելու ներքին ականջի տեղադրման կետրոն։ Տիգին Սալթի Ակարագյան Bachelor's and Master's in Nursing գիտական աստիճանները ստացած է և այժմ PhD տեխնացու ծրագրի մեջ է UCLA School of Nursing-ի մեջ։ Եվ դնորենն է Կալիֆոռնիա համալսարանի բժշկական կենտրոնի միջազգային ծրագիրներում։ Ան ղեկավարած է առողջապահության վերակազմավորման աշխատանքներով։ Ան ղեկավարած է առողջապահական դատել ծրագիրներ և Հայաստանի մեջ ինքը ծրած է առողջապահության վերակազմավորման աշխատանքներում։ Իր շանքերով Հայաստանի մեջ սկսած են Bachelor's degree աստիճանի առողջապահության ձիրին որոշ ծրագիրներ, շտապ բուժական օգնության ուսուցումներ, ինչպես նաև նախնական բուժօգնության խնամքի և կանանց առողջապահական կենտրոններ։ Որպես միջազգային ծրագիրներու տնօրեն, հյուրընկալած է հազարավոր միջազգային այցելուներ և համատրած ուսումնական և փորձնական փորձառության բազմաթիվ հարցեր անոնցել։ Ան հիմնադիր տնօրենն է Հայ-Ամերիկյան հիվանդապահության միության հիմնադրված Կալիֆոռնիա մեջ և 1956-ին հիմնադրած է Հայ բուժքույրերու միությունը Հայաստանի մեջ։ Տիգին Սալթի Ակարագյան 2014-ին պարգևատրված է Ellis Island Medal of Honor-ով, այժմ գեներալ-ներոջ։ Ուզենք շնորհակալություն հայտնել մեր այսօրվա դասախոսության հովանավորներուն, Դեր և Տիգին, Մհեր և Սատիկ Օհանեսյաններուն, որոնք այսօրվա մեծ աղսերը իրենք հոգացած են։ Շնորհակալություն, այժմ գեներալ-ներենք Սալթին։ Հայ տեսոր, եթե ծանգսկի շատ պարսերը սկսի, խնդրեմ ասեք, որպես իրջեց։ Նախ եվ առատ շատ շատ շնորագալ եմ հացքերըցիկ ուրեմը ինտրոդակշնին և մանավան շնորագալություն դերիտին Մհեր և Սատիկ Սատիկին, կանի որ Սատիկի ընդամիտ է և ես մենք հալեպ կրնամսը 45 տարի առաջ իրագրջանչն այս ծրնատելով հատրամանացելով դողոմանալել։ Նաև շնորհակալություն համակողանքի եկած են, կինեմ իրագի ես որվեր, ընդանատես ընտանեկան օրեր, բայց թե ժամանակը դրված է, որ մենք միասին այստեղ քիչմը։ Քննարկենք ինչ տարբեր ծրագիրներ եղած են Հայաստանի մեջ։ Ուրեմն, ընդհանրապես ես անտերենք ու բացատրեմ կամ իմ presentations անտերենով է, բայց ուզեի գիտնամ, թե ներկաներու մեջ քանի անգլերեն չեն հասկնել, եթե կարելի է ձեր պարսացումում։ Անգլերեն չեն հասկնել, մեկ օր գիտա։ Իրիկ փորձեմ, որ հայերեն խոսիմ, բայց կար գիտական հայերենը, որ ես հայերեն չեմ գիտեմ։ Ուրեմն քիչ մի իմ մասից ես խարպերցի եմ, իմ հայրս խարպերցի եմ ազեմ, մայրսը խարպերցի և հալեպցուն ազեմ, ես խարպերտին չեմ, բայց հալեպցուն ազեմ։ 14 տարեկանը սիրել Ամերիկայի մեջը, հայերեն ուսումնչունի։ Սրանպես որ իմ հայրենս, ինչ-որ սորված են հալեպի և լիպանանի մեջ այդ է անձ է, և մնացած է Հայաստան երկար կալեց սիրել հայրենը կիչ մապելի զորացուցած է, բայց իսկապես մերգանրում մեջ, ովքեր Հայաստան կացած է։ Wow! Wonderful! Great!
Care ochii cretenii sunt dăvâsă? Am o porunire în ăsta, să ne-am acel să vedeți. Care ochii în aista, mireci, au ce bagam zrachir nerune. E ochii, e ochii și așa. Իսկ անոն որոնք ամեն օր ուզեն Հայաստանի մասին մտածեն, ուզեն Հայաստանի օգնել, հեզ ամեզ չէ։ Ուրեմն մենք ամենքս միասնաբար նույն ընտանիքի մեջն ենք, քանի հայ ենք և ուզենք, որ մանավանդ որ Հայաստանը իր ազատությունը կդավ 52 թվականին, վերջ ուզենք, որ Հայաստանը անպայման օգտագործենք։ Եվ դարբերություն չներ, հոգեկան ցեղով, տրամական ցեղով, ամենք սա հայասեր և ուզենք, որ Հայաստանը առաջ տանի, քանի մեր երազ երազ երազ, որոնք որոնք դիպանան են հալեպել են կամ մետելիստեն են, կինեն թե մենք երազով ապրած ենք, ազատ ընգանք Հայաստան ունենանք և Հայաստանի օգնենք և որ այդ բալա հետ, իմ հայրը շատ հայրենացել երազ է և նսեցանք խոզեցանք հորս և հայրս ասի, որ դարդսի ես զենք առները չեմ ունա Հայաստան վերտան գրիվի, պադերասմի, Հայաստանի օգտագարտանը, իմ զենքս վիլա իմ կիլությունս կամ իմ գամահորական աշխատանքս, միան այդ վիլա, որիշ պան չի վիլա, սա աղջինս է, բերլա սատուն է սկսել, ուրեմն խուստել չեմ ունա, հայրս արդը մահացած է, և 95 թվականին հիվեր գրանուսել 78 անգամ էր, այլևս չեմ համրել, քանի ակամ Հայաստան կացած է, Հայաստան հաճախ կացած եկած եմ դարբեր ծրագիրներով պատճառով. Ուրեմն ցեզի պատկերացնելու համար մեր ծրագիր այսօրվա, առաջին հարցումը ինչու Հայաստան, հաշճապ երկիրներն են մանավանքոր, ինչպես որ սպեցավ ես համաշխարհային կենտրոնի տնօրեն ու մինը հյուսի ավերի մեջ, միշտ Ճապոնի հետ, Թայվան, Անգլիա, ոչ երկու չորս կամի հատարի Եգիպտոս, ամեն դել մենք ուրած ենք մեր ունեցած են մեր աշխատանքը, բայց երբ որ Հայաստանի հարցի է լավ, քանի ես հայ եմ, չեմ լավ, իմ մեզերուս է հոգուզել, իմ ժամանակս դամ Հայաստանի համար, այդ conflict interest, մարանվանքոր համալսարանի մեջ այդ հեշտ կամը չէ։ Բայց քանի որ Հայաստանը իր նախաճյուղը ստացավ և ամերիկյան կառավարության միակ նպատակը այն է, որ այդ Հայաստանը դառնա դեմոկրատիկ երկիր, դուրս գա Սովետ Յունիոնի ցեղերեն և անցնի դեմոկրատական աշխարհի մեջ, և սկսավ դարբեր ծրագիրներ մշակել, բավական թե տրամական մեծություն ունեին, եթե ժամանակի, և նա և ատրատարձան, որ երբ որ Սովետ Յունիոնը բոլորովին փլվեց, առջավարական քետնի վրա ամբոց ծրագիրները միանգամեն քրեոսի մեջ մտա, այլ նա քրեոսը չէ քրեոսը, բայց լրի տակն ու վրայի մեջ մտա, չէինք իդե սոշիալ մեդիսինն է, ամերիկյան մեդիսինն է, կանադայի մեդիսինը, որ սոշիալի մոտ է անոնց նման վիլ, չէին հասկանալ, թե որ ճյուղը իրեն պետք է սկսել։ Եվ բավական տարբեր փոփոխությունները ունեցան դրա էկոնոմիի մեջ, առողջապահության մասին, որ ես ավելի անորոշ եմ երկրորդանա, և տրամական աջակցություն երկրորդ USAID-ին, թող լսած եք USAID-ին, մեր ամերիկայի աշխարհի հետ ունեցած ծրագիրներով բարձրանալուն է, իրենք տրամադրեցին այդ ժամանակ կրետե 60 միլիոն դոլար, 95 թվական դրամ, հիմա 30 միլիոն միշտ չեն տա, այդ այդ ժամանակ 60 միլիոն հատկացուցած էր։ Եվ նաև համալսարը, ուրեմն UCLA-ը գնահատականի 10 դարբեր համալսարաններու կենտրոնի մեջ, որ UC Regents կոչվի, և այդ UC Regents-ի մեջ մինչև անից այդ մոտ է, չենք լեր ովքեր էին, բայց այդ UC Regents-ի մեջ մարդիկ կային, որ Հայաստանի համար մասնա, որ իրեն ուզեցին, որ ամերիկյան կառավարությունը և University of California իրենց թե անձնական ժամերը դան, եթե ֆինանսական ցեղով օգնեն։ Եվ նաև Լոս Անջելեսի կողմը հայ քաղաքը ընդդարձավ, որ Հայաստանի պետք է օգնեն, և անոր պատճառով, ուրեմն մի քանի ամիս անգից ետքը,
Arachin Digin, Polar Lumina de Petrosian, Nerjega, Los Angeles. Եվ առաջին այդ շոուը մենք ունեցանք Լյուդմիլա Դերբեդրոսյանի հետ, այնից վերջ սկսան մեր ծրագիրները։ Բնական նպատակները առնվանք էին, որ այստեղ մեջ ինչ խնդիրներ կան առողջապահական կետի վրա։ Կառավարչուն Ավելյան կառավարությունը շատ մեծ ուրեմն խոփ մտածեց 92-93 թվականներին, երբ քացին ամբողջ առողջապահական համակարգը ուսումնասիրեցին։ Վերադարձանք եւ մեզ մի ռիպորտ պատրաստեցին, դերուկի պատրաստեցին, որ այս նաս հարցերը հայտնի Եվ ուրեմն Կառավարությունը ունեցավ ժողովներ, թե առողջապահական Ministry of Health-ի հետ, Ministry of Health, եւ թե ունեցավ Լյուդմիլա Դերբեդրոսյանի հետ։ Ուրեմն կառավարական կետի վրա ենք սկսան աշխատել։ Մեր կառավարությունը, Ամերիկա կառավարությունը, Հայաստանի կառավարությունը եւ Ministry of Health-ը։ Ինչ նպատակ այն էր, որ եթե մենք մեր երեխեքը գարենան հարցը ուսում ստանան, այդ ժամանակ իրենք շատ լավ կգնան մեր citizen-ները It's going to be very difficult for our citizens to get the best health care if the education doesn't meet the international standards. And so Ludmila's, the first lady's intent was, if we educate the young, the citizens will benefit. So how do we do that? Who needs to get involved? What kinds of resources do we need? So there was a big meeting between the community here and the community in Armenia. And it's not only why we need to do certain things, but how can we sustain it? To mezamasutyun kider kor Hayastan mets rakibner sisel shat tshvar e. Sksenen yerke bakhpanere shat tshvar e. Ուրեմն կրեդիտ այդ ժամանակում կա, որ գիտնաս քանի դարի այդ ծրագիրները Հայաստանի մեջ ընթացքի մեջ է եւ արդյունքներ ունի։ So the long-term longevity of the project has an incredible impact and the importance if the project is supposed to survive. So how did we go about making this transition? How did we go about making this development reform, if you want to call it, to get the youth moving? So between 1995 to 2014, now 2015, we have all these projects. It's endless. And we started a bachelor's equivalent of nursing in Armenia. There was none. It was the first one we started in Armenia. In Armenia, the nursing profession was a 2-3 year program, equivalent to the United States nurse's aide. Okay? Not even licensed LVN, nurse's aide. So the standards of nursing education, nursing skills, nursing knowledge was very limited because they followed Soviet Union curriculum. We also worked very hard to put nurses in powerful positions because, as you know, physicians are important. Do we have any doctors in the group here? Yeah. Physicians are very important, but nurses drive the healthcare in this country. Because they're the one at the bedside, they're the ones who recognize what the needs are. They voice their opinion and they push the envelope to get legislation moving. So we created powerful positions in Armenia, nursing powerful positions. We started neonatal intensive care unit. We started American Nurses Association, which was mentioned earlier. We started the CPR center. We started the primary health care in Armenia. And we developed model care clinics, which I'm going to talk about that. We did the magnet journey. Those of you who are nurses, raise your hands. I think I have quite a few up here, right? The magnet journey, which you know what that is. For those of you who don't know, magnet means gold standard of nursing care. And we did that in Armenia for two major hospitals. And then cochlear implant program, which something I'm heavily involved right now in the last 10 years. Ուրեմն անոնք որոնք տեղինով կրված են, որ երեք տարի մեծ ռակիրներ են, անոնց մասին մի խոսեմ։ Անհասածը չի խոսել, թե ոչ մեկ ինչ է բավարարվում ոչ կնստեն, չէ՞, եւ կարծեմ թե դուք ուզում եք ուզեք եք ճիշտ իր այդ հասույթը։ Սա մի անաս երեք ռակիրներով մասին քիչ մի դեր կանամ եւ ուրիշ այլ հարցեր ունեք, ոչ մեկ կրվանք խոսեմ։ Ովքեր են այս ռակիրներով մեջ կազմակերպողները, stakeholders, որը ոչին, որը իսկապես հետաքրքրություն ունեի, որ Հայաստանը առաջ էր դա, USAID. USAID-ի իրենք այդ ժամանակ 95 թվականին
չենք կար UCLA-ի սերմոր արի, հայրազատյան և Հայաստանի ոգնեն։ Իրեք AI-ի չէ ուրիշ գրանտներում արդիկ կգտնի եմ ամոնց միջոցած սատ գրանտ կնեի մեզի։ So AIH and American International Health Alliance ne vor ne vede gata de asta. Vremen UCLA Health. Մենք ընդհանրապես շատ չենք խոսիր UCLA-ի մասին. Բայց եթե հայ community-ին կարոտը գիտնաթե, որքան UCLA հիվանդանոցը օգնած է Հայաստանի, դուք կզարմանաք. Եթե տրամադրանք սևով հաշիվ ենք, 2 միլիոնի չափ մենք օգնած ենք Հայաստանի. Եվ մենք ամը չենք կնանցել, դա չեն կնան հայտարարել։ Քանի որ եվ որ սկսինք հայտարարելու, պիտի սեմ, որ ինչ համար Հայաստանը և ոչ թե օրինակ Թուրքիան։ Ամենց որ շատ ու շատ իր ձևով մենք աշխատած ենք UCLA-ի մեջ, լուրը մունջ առաջտարած ենք զրակի մերը։ Եվ միակ հայն եմ ես հիմա, որ կազմակերպչական խմբի մեջ ն UCLA-ի մեջ, ուդարիներն են ուրեմն ես օգնողը, հայրը չեն, ուդարիներն են։ Եթե ուրեմն embassy-ի հետ շատ մոդեն աշխատեցանք, US embassy-ին Հայաստանի մեջ, ոստերի կոնսիլի հետ աշխատեցանք, ministry-ի հետ շատ կարևոր է, եթե գոյն մեկ եմ իտուզեք, որ Հայաստանի մեր ծրակիրդն է, բժշկական ծրակիրդն է, գեպան ծրակիրը հաչողի, անպայման պետք է ministry-ի հետ աշխատեք։ Մարդիկ կան, որ լսեն grassroot-ը լավ է, բայց եթե առաջնորդները չին հասկնան արժեքը ինչ է ծրակիրը, իրենք օրմը չէ օրմը գումարեցնեն այդ ծրակիրը։ Սա շատ կարևոր է ministry-ի հետ աշխատանք։ Ուրեմն մենք Երևանի հիվանդանոցի և Երևանի ներսիկ դպրոցի հետ աշխատեցան, մեր աշխատանքը նաև եղած է Լորիի մարզի մեջ, որ շատ գեղեցիկ մարզ է, որոնք Լորիի կասացին գիտեն ինչ գեղեցիկ տեղը, և նաև Հայաստանի, հայ քաղաքը Լոս Անջելեսի մեջ։ Ուրեմն առաջին ծրագիրը, բակալորիա պրոգրամը, ինչպես որ ես առաջին դիգինը, First Lady-ին Լյուդմիլա Դեբեդրոսյանը եղավ, UCLA-ի մեջ ժողով ունեցանք, և ինձ ինչպես կնա։ First Lady-ն ինչպես ինձ UCLA-ի խրավ։ Ուրեմն, մենք արդեն կազմած ենք հայ ամերիկյան բժշկներու միությունը, 89 թվականին։ Եվ օրինակ Ամերիկա եկավ, Լյուդմիլան First Lady-ն Ամերիկա եկավ, ուզեց գիտնալ, ովքեր են առջոբաղական գետնի վրա առաջնորդները։ Եվ իմ հետ զգապնվեցան։ Իմ հետ զգապնվեցան UCLA-ի մեջ։ Մենք UCLA-ի մեջ ժողով ունեցանք։ Եվ այդ ժողովի մեզ ոչ թե խնդրեց, որը չեմ խնդրի, չեմ ֆրիսլեգինը վերջապես, հաստարարեց, որ մենք անպայման ծրագիր մեծ կես սկսենք։ Իրենց չի էլ ախնդրել տրան որտեղ են ու կա ովքեր են ընով, բայց իրենք հաստարարեցին, որ Հայաստանի մեծ ծրագիր մեծ կես սկսվի, երբ պիտի սկսի բժշկներու սարքացման բակալորիա ծրագիրը։ Ուրեմն, այդ ժամանակ School of Nursing-ը, UCLA-ի բժշկներու համալսարանը մեմորենդումը կրեց, բայց վերջ իրեն չի եվելեցան այդ մեմորենդումին։ Հիմա ոնց մասին չեմ ուզել գետվանա, բայց այդ չեղի ալ եղավ։ Եվ որ այդ չեղի ալ եղավ, մի երբ նույն ժամանակ, եվ որ Լյուդմիլան UCLA-ը ինձ խնդրեց, որ երեխաները Հայաստանի մեջ մորթալիթին ռեյթը 50% էր։ One every other child was dying at birth. Ամեն մեկ երկու երեխայի մեկ ատդը մահանար ծնության ժամանակ եւ գծնե։ Ուրեմն խնդրեց, որ բակալավրիա ծրագիրը զարթնա եւ երեխեքը պետք է փրկեն։ Ուրեմն պետք է որ գետրոն ստեղծեք, որ այդ երեխաները, որ ծնած են պրոբլեմով, առաջ կառնեն։ Ուրեմն ինտենսիվ քեր ուզեց։ Եվ այս բակային, որ մայիս ունի սամիսին, ես սեպտեմբերին ուզեմ, որ մենք Հայաստանը նանք եւ ծրագիրը սկսեն, երեք չորս ամիս։ Սա այդ երեք ամսեվա մեջ մենք խումբը կազմեցինք, UCLA-ի ինտենսիվ քեր բժիշկները, նրսերը, respiratory therapist-ները, pharmacist-ը մենք խմբային միջոցով կացենք, խումբ կացենք Հայաստան եւ Նյունետի ինտենսիվ քեր ունիտը ստեղծեցին։ Միևնույն ժամանակ այդ ընթացքին nursing-ի համալսարանը այդ մեմորանդումը չայալ չուզեց շարունակել։ Սա մենք մեր մեջը, քանի որ շատ դժվար է հասկացնես առաջին դիմնոցը, որ բակալավրիա ծրագիրը պիտի դեղի չունենա, մենք մեր մեջը մի քանի հոգիով և Հայդի Քրուքսը, որ մեր UCLA-ի գլխավոր տնօրենուհին է, առավոտ երեքին զանգ եմ տալիս, ասում եմ, այս ծրագիրը School of Nursing-ը չի ուզում, ինչ անեմ։
equivalent baccalaureate ծրագիրը ակիրը սկսես Հայաստանի մեջ, ունես այդ ռեսուրսները, IOC, սա ծրագիրը, ուրեմն հիմա մնաք երկու ծրագիրների մեջ, intensive care և baccalaureate ծրագիրը. Baccalaureate ծրագիրը անոնք որոնք գիտեն, համալսարան ավարտած են, գիտեք ինձ անոր ծրագիրը, թե գիտական ծեղով, թե ժամերը կլինիկալի, Եվ սկսեցին, եւ միևնույն ժամանակ դաքր Արինա Պուշկյանը, որ ինքը բժիշկուհի է, եւ շատ հետաքրքրություն ունի, որ բժշկուհերը առաջ տան են, եւ ինքը մեր խումբի մեջ, ուրեմն միասնապար, մենք սկսանք այդ աշխատանքը տանել, իսկ մեջտեղի գինը Ռութեն Թերին է, որ ամբողջ Կալիֆոռնիան նրսեր, որ 3-4000 են հիմա, Registered Nurses Boarding են, այդ բորդին մեծը, exactly director ես գինը Ռութեն Թերին է, Եկ մեր հետ է սկսեց աշխատել։ Քանի որոշեցի, որ եթե աշխատ ժամանակ գինանք, փողերից ասեմ, ծրագիր մտնենք, որ կառավարության դոմը վավերացված է դա, որ եթե օրմը այդ հայ ուսանողները փոշկրերը կամ Ամերիկա, կարևան քնության մասնակցի։ Եվ ուրեմն մենք այդ աշխատանքն ադարինք, որ ամերիկյան կառավարության դոմը ընդունվի այդ ծրագիրը։ Եվ սկսանք աշխատանքի։ Հայաստանի եկան դոկտոր Պուշկյանը, Dr. Huckabee, որ ինքը հայ է եւ պրոֆեսոր է Լոնդոնի մեջ, միասնապար մենք նստեցին քրուքելոմը ստեղծեցին։ Հիմա անոնք, որոնք նրս չեն, ցեզի քիչ մանան բեքգրաունդ ու նրսինգը 40 տարի առաջ, 50 տարի առաջ կոլոնիա դաքերի կանտերի է գալիս։ Նրսինգը փշկուրելու աշխատանքը կազմված է թիորիի վրա, հիմքոնի, թիորիի վրա, թիորիի վրա աշխատանք։ Ուրեմն այդ ամբողջ նորություն Հայաստանի համար ստիպեցանք այդպես սովորեցնել, որ թիորին ինչ է Հայաստանի նրսինգի համար։ Եվ որոշվեցավ թիորիմը եւ քրիքլումը կազմվեցավ թիորիի վրա։ Ուրեմն առաջին դարին, որ սկսանք 95 թվականին, նույն դարին 95-ի, 25 ուսանող վերջացան։ 25 ուսանող վերջացին քանի տելևիզիոներ, ռադիոներ, թերթեր գրեցին, որ Լյուդմիլա Գերգեդրոսյանը նոր ծրագիրը սկսած է Հայաստանի մեջ, Փոշկրելու առողջապահական զարգացման համար բակալորի առաջին ծրագիրը բավական մեծ ծնունդներ ունեցան, ուրեմն 25 հոգին ծավեցին, եւ այդ ժամանակ, հիմա ոչ, այդ ժամանակ պետք է ապվերեն խոսեին կամ հասկանային, հետ կարևոր էր, սարոն կորոնակտերեն գիտեին համոն վերջուցին, եւ քանի որ քիրկ չունին, ստիպեցան դայստերից United Armenian Fund Հավիտ Սաշունյանի միջոցով քիրկ ուղարկացենք Հայաստան, թողնամերով քիրկ ուղարկացենք, որպեսզի անդեղ իրենք տեքստբուք ունենան։ Եվ աշխատանքը սկսա։ Սկսամ այն ձևով, որ գիտենք, որ ծանր աշխատանք է, նույնիսկ Ամերիկայի մեջ մենք ուշքրելու ուսուցիչներ չունենք, ապ մենք այստեղից պետք է ուղարկենք Հայաստան։ Ծանր աշխատանքը սկսեց վավերացումը եւ Կալիֆոռնիայի եւ National League Nursing-ի դոմը եւ քրուքլումը իսկապես ուժեղ ծերով սկսեցա։ Եվ ծրագիրը սկսա ոգե մեկ բահաչ ինձ ձևով, որ անոնք, որոնք հետաքրքրվին նրս տանալու, անոնք սկսա, եւ ժամանակի բժիշկներն էին, որ նրսերում ուսուցեցին։ Եվ ինչեր հիմա այլ, Հայաստանի բժշկուհերը ծրագիրները բժիշկները ուսուցեցին։ Ոչ չես տեսնի Ամերիկայի մեջ, Ամերիկայի մեջ տեսնի պրոֆեսորները ուսուցեցին նրսերում։ Հոն մինչև այսօր մեզ ամասությունը բժիշկներն են, որ նրսերում ուսուցեցին։ Ուրեմն նրսին չեն ուսուցեցին, ինչ ուսուցեցին բժշկական պաթոֆիզիոլոգիկ ուսուցեցին։ Նրսին իրեն ավելի դարձել անգին ունի։ Ուրեմն մեր նպատակը այն էր, որ հայ լավ նրս պրոֆեսորներ պատրաստենք, Սորվի nursing diagnosis, հիմա ցեզի ալ շատ դերում ենք nursing diagnosis, nursery diagnosis, այո, nursing diagnosis ունենք մենք, medical diagnosis ենք, չի մենք նարի nursing diagnosis ունենք, անի նորություն են Հայաստանի համար, և նաև այդ պատկերացուցած է ժողովուրդը, որ nursery-ը բժիշկներում օգնաբաններն են, սուրճ պատրաստողներն են, բժիշկի ինչ որ ասել, nursery-ը էլ պետք է անի, հոս էլ չես տեսնի։ Հոս բժիշկը որ գիտեր, որ nurse-ն ես դիջը, համակորում գիտեր մանստեր աշխան։ Եվ այդ պանդ իմեջը կա, ուզեցինք ամախորը։ Resource Center-ը կազմվեցա, մասնավոր կրատարան, ուսելու ուսանողներու համար։ Աս ամբողջ ապրանքները միջել ավազգեց, վիդյոները հրգվեցա, ամենը օրեր, ամիսներ աշխատած են, և առաջին փակուլտին սկսա դասավանդել։ Ինիսունին թվականին, սեպտեմբեր ամսվան, նո, մեր ոչում, ինիսունյոթի քանի երկու դարի
science derbekine, deci e gudaris cu Sandersinga. Ուրեմն առաջին ուսուցչուհին որ քնած UCLA-ի հետ մերսեր է մեկներ Լնորը։ Մեկ փառահայը չի գինեն։ Անգլիապոս։ Ինքը կապոտի։ Եվ նա աշխատում UCLA-ի բանտանուցի մեջ եւ դեր հայ ուսանողներով մերսի միսորվեց։ Ուսանողները նստած իսկ անդավիդ Հակոբինը դեսնե տան թակմաչուհին էր որ եթե որևէ գադեր ուսանողները ախտերը չի հասկնան ինքը հայերով ասաց Ծրագիրը սկսեց։ Լնորը ամեն օր սանքու դար շապատն մեջ։ Ինձ երբ Ամերիկա միկենից ես էստեղ չեմ գալու գնա։ Ինձ համար շատ դժվար է, ես չեմ ուզել արդասը մատեր։ Ես կին միջև համոզեցինք չոր շապատ մնա այնտեղ, որ ես կարելա Հայաստան երթան որ շարդա է։ Կիշեր ծերեք երախոսներու վրա էին։ Իրենց համար շատ դժվար է ամերիկացի համար երթալ, մանավանդ 55-57 թվականին դուք պատկերացնեք, որ ոչ տակություն կա, ոչ տակչուր կա, ոչ լույս կա համար։ Ամերիկացի պաշտպան չի այդ տեսակյանքին։ Ինչ որ մենք ամիս մնալ են վերջ ես կացի վերջացուցին կատ կորտերը, վերաթարցավ և այս անգամ ուրիշ ֆակուլտի պետք է կրտնեին որ երթալ, mental health. Pediatrics, public health, ամեն մեկ։ Եվ ամեն անգամ որ ֆակուլտին ուղարկեի, հազիվ մեկ շաբաթ կմնային, կսկսեին հրացանները, չորս շաբաթ վերջ ես հայստեմ էի, որ վերջացնենք այդ նյութը, որ հաջորդին անցնենք։ Շատ դժվար օրեր ացուցած են։ Եվ այդպեսով շարունակվեցավ ծրագիրը, և 59 թվականին առաջին շրջանավարտները։ Լրիվ ամերիկյան սիստեմով UCLA-ի նման, դա դույդ ամբոջ այս ռովերը այստեղից գնաց Հայաստան, և դոնայանցները, Ջորջ և Ֆլորա դոնայանցները իրենք հովանավորեցին աս, որ մաստը իրենց համար դա գնեցավ, Հայաստան ասենք graduation down չուներ, չի գնեցած, առաջին անգամ մեր նրսին ուսանողներ ուրեմ նարկվեցան, և Պարտի տասակարգով շրջանավարության հանդեսը եղավ, մինիստրը, պրեզիդենտին կինը, նե, ամբողջ դիգնիտերներ ունեի, եւ մեր ուսանողները ուրեմն ստացան իրենց բակալորիա ոչումը։ Եվ քանի որ համագարկը Հայաստանի չունի բակալորիա ուսումը մերսելու համար, մենք ստիպեցանք փոխել նաև օրենքը ուսուցչության մեջ, եւ ըստ մերսելու գոչեցինք managers, որպեսզի տարբերությունը տեսնեն երկու-երեք տարվա շրջանավար ուսանողները և բակալորիա, ասում հարցան մենեջերս։ Ինչև այսօր ուր ենք ինչ, ուր հասած ենք ասրակի մասին։ Չորս հայրենագելի արդեն շրջանավարտներ ունենք։ Եվ մեզ ամասությունը աղջիկ են գինել, բայց ունենք նաև դղամարդիկ։ Անոնք որոնք շրջանավար դեղազ են, շատ մեծ պաշտոններ ունին Հայաստան մեջ։ Կաշխատեն NIH-ի, Հայաստանի NIH-ի մեջ, որ ես առջովական, ուսումնական զարգացման կենտրոնն է, Ministry of Health, Երևանի հիվանդանոցը, Նայիրի հիվանդանոցի մեջ, և նաև բահեցինք իրենց համալսարանի մեջ, որպես իրենք դասավանդեն նոր սերունդը նաև։ Քանի իրենք էին առաջնակամ սովորեցան nursing theory-ի մասին, իրենք էին առաջնակամ սովորեցան nursing diagnosis-ի մասին, սովորեցին, որ իրենք սովորեցնեն հաջորդ nurse-ը, որը բժիշկները չեն գիտեր այդ բանը։ Ուրեմն այս ծրագիրը նաև ինչ արդյունք ունեցավ, մեկ մասը թշվախտակար Ռուսաստան գնաց ուսանողներով, մի աշխատին, չէ, պետք է ընդանիք պայն, ստիպեցան Ռուսաստան երթալ աշխատել մի կրկուշկուր, մի քանի խաղը եկած են Ամերիկահոս, և անոնք, որոնք քնության նստած են խաչողված են քնությունին, անցուցած են իրենց Կալիֆորնիայի քնությունը, և մի քանի հոգի գնաց Սվիդեն, Սվիդեն գնաց, որպես իրենք մագիստրոսական գոչումը ստանան, մենք քանի չկարողացանք շարունակել բակալորիայում անցնել մագիստրոսական, մեր երազը այն է, որ շարունակենք, բայց չկարողացանք, տարբեր հարթով, ֆինանսական ֆակուլտի տարբեր վաճառներով չկարողացանք, իրենք հիմա իրենք Սվիդեն երթամոր մաստերս արել, իսկ 2006 թվականին ուրիշ ծրագիրում սկսեցանք, որ անոնք, որոնք հայ բժիշկներ են Հայաստանի մեջ, երբ ուզեն ամերիկական կանաչ քարտ շահածին, դուք գիտեք ինչ ասեմ, չէ՞, կանաչ քարտը, շահած են ուզեն ամերիկական աշխատելու, մեր ծրագրի մեջ կմասնակցին մեկ տարի վերջ, կվերջացնեն իրենց ամբողջ այդ nursing-ի բաժինը, և հոսեցած են, կրտսած են քրության ըստ և հիմա ռեջիստրներս կաշխատեն։ Անոնցվեք ավանդան ունեք,
հայր բժիշկները, որ եղած են հիմա բժշկուն են։ Okay, հաջորդ ծրագիրը, so, պատկերացուցիք չէ, պատափոխ ծրագիր, բակալավրիան ինչպես և ինչ դեպով և ինչ եմ այսօր կշարունակվի, միշտ նորենին հետ ես ամեն շաբաթ գրեթե գալի մեջ եմ, այս տարի շատ լավ երիտասարդներ ընդունված են, ընդհանրապես կփորձեմ, որ կսպասեմ հունիս ամիսը, դա հունիս ամիսը ես ներգալլամ, որպեսի շրջանավարտական հանդեսին մասնակցեմ, բայց երբեմն չեմ լավացել. Հաջորդ ծրագիրը, Լոռի մարզի մեջ, սկսեցանք 99 թվականին, մինչև 2004-ը։ Հայաստանի մեջ չի գալ ambulatory clinic, այդ 99 թվականին, ինչ ես էլ։ Մենք հիմա բաժված ենք, բժշկի կլինիկը դերթանք, եթե շաքարախտի պրոբլեմ ունես, արյան ճնշումի պրոբլեմ ունես, կամ երեխան հիվանդ է, կամ գինը պետք է PAP smear ունենալ, մենք կլինիկի մեջ ամեն ինչ գարկի կտրվի դուրս կգաս։ Հայաստան այդպես չէ, սովետի ժամանակ երեխաներու կլինիկը զավեր, մեծերունը զավեր, մամաներուն, այսինքն գիներուն, հղի գիներունը զավեր։ Մենք այն idea-ն ուզեցինք բերել, որ one stop for clinic approach, ծրագիրը սկսեցանք Լոռի մեջ, նորեն USAID-ին մեզի գրանտ կա, բայց իրենց գրանտները, եթե իրենք 100,000 դարին, UCLA-ը ավոր 10 անգամը կվճարեր, այսինքն ծախսեր։ Բրև գրանտը USAID-ը շատ քիչ է, հնակ միլիոներով գրանտները ինչ չէին ասում, ամբողջ 10 դարվանի դարվանի մեջ, որ մենք գրանտ ստացանք, ամենի վրա վրայի հաշվես 250,000 դոլարի չափսի փող դվել։ Ուրեմն սկսանք ծրագիրը Հայաստանի մեջ և առաջինը նախ պետք է վերապատրաստեին։ Բժիշկները չէին գիտե primary healthcare ինչ կնշանակի։ So primary care-ի ծրագիրը սկսեց, մի մենք մոդել եղանք, անգից մեջ արդեն ամբողջ Հայաստանի մեջ տարածվեցան։ Գանանց կետրոնը բերինք կլինիկի մեջ, շատ մեծ աշխատանք տարինք, որ սովորացնենք ժողովրդին, թե իրենք ինչպես պետք է կանխարգեն կարգի իմանությունները, այլ ամջնշում է, շաքարախտն է, այսինքն շատ մեծ աշխատանք տարի կանացուրա, և միշտ ամեն ամիս նայենք թե ծրագիրները ուր էին ու հասան և ինչ պետք է evaluation-ը։ Երեք մեծ գրնալուս է չորորդնալ ազմանալ սկսանք, բայց առաջին երեքի վրա շատ կետրոնացանք, ինչու համար։ Ժողովրդի մեզ ամաստությունը Հայաստանի մեջ արյան ճնշումի պրոբլեմ ունի։ Եվ որ մարդ արյան ճնշումի պրոբլեմ ունի, սրդի պրոբլեմ ունի։ Եվ որ սրդի արյան միջև այս ուրա տշպաղտական, մեր հայ դղեքը 50 տարեկաները շետրել 56-ը անցներ, լավ, անցան։ Մինչև 56 տարեկան շատ տժվար գյանք ունենան աս երդասարդները և ընդհանրապես մինչև այն են մահանը։ Արյան ճնշումի, շաքարախտի վրա ենք արդեն արյան ճնշումի, որ կոնտրոլ չես նրան, ամեն ինչ կա, և ստրոկ, cardiac diseases, heart attack-ը, երդասարդները մեջ շատ է, տողոց մեջ, 50-ը մեջ, ուրեմ մեր կետրոնացումը եղա, ինչպես կանխարգել այդ մահը ստատիստիկսը։ UCLA-ի Family Medicine-ը, բժիշկները, մեր հետ աշխատեցան, դոկտոր Բոլատը, դոկտոր Դալինգը, մեծ խնդրում ենք միասնապայմստան և ուշագեցի Հայաստանի համար ուղեցույցներ։ Ունենք մեկ ուղեցույցները Ամերիկայի մեջ, շատ ընդունված աշխատել, բայց այն Հայաստանի համար մաս չունի։ Նստեցանք Հայաստանի խումբի հետ, մեր ուղեցույցները հանեցինք, իրենց ուղեցույցները ուսումնասիրեցինք, ռուսականը ուսումնասիրեցինք և որոշվեցավ, որ ուղեցույցները պետք է օգտագործենք։ Եվ իրենց Հայաստանի համար ուղեցույցները պատրաստվեցան արյան ճնշումի, դայաբետի և այդ ազմայի։ Եվ նորույթի մնապելի այդ ժամանակ Հայաստանի մեջ, առաջին անգամ Հայաստանի մեջ մենք ունեցանք բաց դռներ, health fairs, մենք ծանոթ ենք Ամերիկայի մեջ, կացած ենք, տեսած ենք, մասնակցած ենք, բայց Հայաստանի մեջ չի գար health fair, ունեին իրենք բաց դռներ, այդ ճշտեմ, բայց ոչ թե մեր մոտեցումով, իրենց բաց դռները diagnostic են, մեր բաց դռները screening, տարբեր են, եվ որ screening ես էլ, որ մարդում ուսես, որ արյան ճնշումը բարձր է կամ շաքարախտի հարց կա, diagnostic չես, իրենք պետք է քան ետ ստուգեն։
իսկ Հայաստանի մեջ ունեն անձ, ակիր որ մասնակետը գնահեր անցին, եվ որոշել, որ թյուն դայբիտիս ունիս, եվ եկ ինսլան վերցունես, եվ բագյանիկ պրիսկրպշն ընդունեն։ Եվ որ այդ տեսակ սիստեմ ունենաս, շատ քիչ մարդոց կարող ես օգտակար լինել։ Ուրեմն, սկրինինգը պետք է ավելի ընդհանուր ընկա։ Եվ որ սկսեցանք ուրեմն Հայաստանի մեջ, երեք տարվա մեջ 2500 հոգի սկրինինգ առանցեն։ Եվ պարզապես սիստեմը 700-800 հոգի ամեն անգամ, որ հասցնել ու ունեն այն ժողովուրդը դուրս կանգնած, մենք դակավի պատրաստ չեղած իրենք ներս կխուժեն։ Շատ հետաքրքիր, հետաքրքիր, ինչպես ենք, էքսպերիենսներ ունեցած եմ ասը, կորպորսարություններ ունեցած եմ ասը, հալպեր ու ասը, ինչ որ եմ։ Ուրեմ ընք ացանակրվ էին, վերջը Արյաջան Շումը, բնայդ է, ետքը թե շակարը և թե կոլեստրոլը բնայդ է, մեր ստիկը, որ այս տարը չի նա այդ ժամանակ, այդ ժամանակ մեկ ոգի պետք երկու անգամ զարձտվել, որ մեկ հատը շակարին այն, մեկ հատը քլաստրոլին այն, իսկ մեկ մեքենան դա այն, որ մեկ այդպես դիկ մատը ծագրը, ոչ թե արյուպանը երակը, արդեն որոշենք, եթե ունին այդ թիմատությունը, այն պրոբլումը, աչկի բիշն, ունեցանք, դենտլ, մեզ ամասություն է ժողովորդին, դենտլի պրոբլումն է այս տարի մեջ, ադամի, և շատ թանգ է, անոր համար 30 տարիկա 40 տարիկաններ ադամին ես ինչին է, 50-60 ամորձ է։ Սո այդ ծրակիրը նայիրիք և մեմոգրիվ։ Վիտա Բարյանը, որ հիմա ունի սենտր առի Հայաստանի մեջ, Վաշինգտոնի մեջ ինքը, անոնց հետ նոր ենք ուլագրությունի, մեմոգրանը ենք ած գիները, որ թաղբերի եգան։ Եվ նաև public education։ Ինչպես պետի կանխարգի, ինչպես պետի կանխարգի, ամբողջ այդ թղթիկները, փաստաբանությունները ժողովրդին սորվեցուցենք։ Ամերիկյան բժիշկների դերնից վերջավորության քննարկեցին, լավ, այս երկու Արյան ճնշումը, այս երկու շաքարապի հարցը խնդրեմ այս տեսակ բժիշկներով պետք է դա։ Ուրեմն, հիմա գիտական ցեղությունը ուզել խորանալ ասում եմ, բայց այս կարգը մեջորներն էր նայեցան, և հարցը ասել ունեցանք շատ պզդիկ երեխաները մինչև 50 քանի տարեկան մարդիկ մասնակցեցան։ Եվ նաև մեծամասնությունը կտեսնեք գիները, շատ քիչ տղամարդիկ, ինչու համար։ Մեծամասնությունը Հայաստանի մանավանդ շրջաններում մեջ հոգի են բնորոշում, գիները։ 60% ժողովրդի մարզերում մեջ գիները, եթե ոչ Երևանի կեցանք։ Նղամարդիկ ուղեմ։ Մայց ամասությունը թուրսն եմ Հայաստանը, որ էրտան աշխան են ու ագել Հայաստան, իրաց ընդանիք եմ համար։ Մեզ ամասությունը Հայաստանը թողած են արդը, մի ընդանց է թողած են։ Սո 60% կրետ է մեզ ամասության, որ նաև ինչպես որ սվեցավը սկիսվել Արյան ճնշում, շակարավտ, ագրավելու հարց, եթե մեր կրադավության մեր չի մանայիք, ամերիկյան կրադավության մեջ, 5 հատ, և ես չեմ չապազանցեր, 5 հատ միան հոտվածներ նա հայերու Արյան ճնշումի մասի, 5 հատ. 2 հատը Հայաստանը թուրսելած է, 3 հատը եղած է Հայաստանի մեջ. 3 հատը, որ Հայաստանի մեջ եղած է, իրենց անձնական պատմություն են, որ կրած, self-report որ կսենք, մեկը նստելով իրենց Արյան ճնշումը չեն այեց, իրենց քրությունը չեն այեց, սերը որ empirical data, մասնավոր data չունենք հայերի մեջ, Ministry of Health-ը լսել, որ մենք 33%-ը մեր ժողովրդին Արյան ճնշումելու գտարվի։ Մենք եվ որ հատքերորի 58% ժողովորդին Արյան ճնշում է գտարապի, մեծ տարպերություն, երկու անգամ, մեծ տարպերություն։ Պատճառները ինչ են, չեմ հասկնած, ինչում համար ճիշտ է, որ չի չնատահագր չենք իրեն։ Հիմա ուրեմնի որ PhD, որ ես ծրակի մեջ եմ, իմ dissertation-ը ստիել է Հայաստանի մեջ, կար համիս, համար, ասիվով համար, Հայաստանի Երևանի մեջ պիտի համարքեն data, Արյան ճնշումի մասին, որ իսկ ադան research, պետազոտական կետնի, որ ակիտնանք է, հարցը ինչ է,
Իսնուտը դողոսն է, 33 դողոսն է, 49 ինչն է հարցը, որ մենք կարինան վերջ ուրիշ կայլերան է։ So, պրոբլեմները մենք ավելի շատ դեսան կանտե կարավարությունը մեզ պացատեց։ Ուրեմն ասում տարպեր ուրեմն ատկամներ է հացեն, որ ուեջիսները թրվեցան, ամպոճատ կնիկը այդ ու կենեն տարպեր սակարվորումներ մենք տեղավորեցին, համակարգը երդ ուսումը վերանորոգեց և ասում պրեմը դարդերն հալքվեր են։ Նույն հանդը մի քանի դարի ատ վերջ Ռիտա Բալյանից խնդրեց, որ Քեղարքունի մարզի մեջ ունենք հալքվեր, հոնալ արեցին։ Նույնը հոնալ կնանք, նույն ծելը, այս քանի 50 քանի դարեկան գիմուն է, ուզեցի, որ շատ ուզեց, որ նգարս հետ է դարդերս արդես ու միշտ հետս է։ Ոկե, այդ երկու ծրագիրը, հիմա անցնենք ներկայիս այս ծրագիրը, որ մի պասատրեն ընթացքի մեջ է, բայց իսկ չէ, որ ուս ծրագիրը նա ընթացքի մեջ է, ավա պուշտ ասը ծրագիրը, որ թրվեցան ես իսպանով ամեն ընթացքի մեջ է, ոյը մերի չեք անգված։ Հիմակված ծրագիրը Cochlear Implant Project է։ Ուրեմն, կանի հոգի լսած է այս ծրագիրը մասին։ Okay, good. Kibin kichas kopya. Agachi de sabotian zraki. Ima men amet zraki lo den. Che hai stane? Agachi zraki lo den. Bon mero zraki lo den. As zraki lo den. Esa agachi de sabotian zraki. An yere khaka ma betzne. Khul. Itzne khulen. Gam bo khulnan etabiatiki bachalo. Etabiatik derdan or amelolar kosay kolise. Avank թույն են առաջի լուսողության կաժնի վրա և մարդը ուղղացին են։ Մեզերում մեջ բայքըդինը, սողնում որոմ բայքըդինը վերցին են, խնդրեմ շատիր է հիկատ բայքըդինը, որ բայքըդինը նույն հանումնի ուժումի այդ լուսողության վրա։ Ուրեմն, ինչպես Իսկին է թվագանին ինձի առջովարության Նիսրա Պալթեն, դեպիտի մինիստր մոգեցալ, սա որ մենք ունենք սա երեխային ոպատմությունը։ Աս երեխան գպատկանի հայ ոպության միտյան ընդանիքի երեխային սա։ Բայց նա չենք իրա հարցի ինչը։ Խնդրեմ այս, եթե գրնաս աստուղտերը դա, գիտենք, որ լուսողության պրամբեն, բայց չենք իրա ինչը։ Խնդրեմ դա աստուղտերը և նաև թե ինչ գրնակ Քրիստիանի մեջ մեն։ Սո թողտեպելի, թողտերը, ոչքնությունները։ Եվ հերացանյար ես ապաժնի մեջ են, իմ մասակություն սեղած երեխաներու արյան բոմներոյի ֆանսպանտի մեջ, որ administration-ի մեջ, education-ի մեջ անցածը։ Ագաջան ես դուր չում է, ագաջում ինչ չեմ հասկնա։ Սո բրիշկին Հանացած երդև դանես այս տողտը կեզ մեր ամեն ենք եչինին կարդորա պողբելուզ են, որ կանսալտեշն է։ Սո ակիրային զանտվեցի, դա կրիշի ամանատուն ինչ ես ճանչնար, ես ասանք տողտերում են կովըս, կարող ես աչյոտ սիրիապար Թողտերը նայեցա վսա, որ աս երեխանը սա չորորդ ասիջանի խուլ է սա և աս երեխային սա ոյ մեկ կան ողկը չի տեսներ, իսողության քործի, ամը դարպերք ինչները սա իմպլանտի գիտքունի, իմպլանտ։ Մասին իսմինը թվագարնի, իսմինը Ինպրաստրուկտուրը պետք ունի, չէ, ինպրաստրուկտուրը պետք ունի, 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 Բայց հետաքրքիր անել, ամեն անգամ այպա դախրիշի աման ինձ էին,
ժողովներու գտեսներ, գամիվանտարոցի սրանդերու մեջ, հոլերու մեջ գտեսներ, գտարմանիցի գստել, ինձ եպ Հայաստան բիտանես, ինձ եպ Հայաստան բիտանես, որ ծրակիրը սկսենք. Սո մի քանի դարի ասկասանք ավենակամ ձիս տեսնելու գիշեց նրա տիրախայի բատմությունը։ Սո 2003 թվականին վերջապես քիչմար արդեն երգի նոր առաջ խնած։ Զանք վեցի դակրուշի ամայնը սիլոր։ Հետաքրքրված ես տա գարինա ծրակրով։ Ես ավ, այո, եպ իերտանք։ Ես իմենք այդյան, նախ իերտագարուցվածքը դեղավորենք հետո։ Ուրեմն կի քանի ոգի ինձ շուտ միլիան դիպարտմենտեն պատրաստեց, օդիոլոգիստը, պրոգրամորը, մենք հետ։ Հավաքվեցան, մենք այս մանկացինք։ Պետ շապատտեվեց, որ մենք հիվանտանցնոց էր ամենը մանկանք, և նա ինտել, որ հիվանտանոցը ամենը լավ անդաչի մասնակետն Որի մանտանոսը դարող է աստրակիրը բաղպաներ, ամեն կարող են հետարվեք եվ վիրալություն է հետո, էլ չի վիրալություն, չի վերջանար։ Սո նորեն հետանք մենք երեկունի եվ անտանոցի մեջ, կան երեկ ունեին ամենեն հզոր էլեկտրոմայքրոսկոպը, Շարմանելես առաջ, կուզեմ, որ մենք ռոբեք փոխենք աս մեր մոտեցումը, երբ ծեզի վիդյոմը ծույց տան, որ կարծեմ աս վիդյոն, արդեն պապական դելողություն բնա աստրակրի մասին։
շատ սիրանները հավոր ես կտիգեմ աս վիոման ինձ համարան, սկատես սկալի է, բագյանները ետ վերահիշեմ, մեկ երեխայաց վերանչին, ուրեմ են, ես պետք է ոչ ծնակի զիպացվի, այկես, can we just get into the presentation of here? Բացես, դա. Ռիշիանան, կորձիկը շատ փոքր կորձիկն է, որ իմա ինք աս իմպլանտ է, որմ իմպլանտը երկու պաժնի վգասմգի, ասի ներսի պաժնն է, internal piece, և իսկ ասա թուրսի պաժնն է, սո երկու մասը, երկու կմի ասին, եթե ամերիկայի մեջ, մենք կիվանք մեր այլ հիմացով, երեխամը իմանտանոցի մեջ պետք լենա իմպանտը 32,000 գնարի, մենք երեխայի։ Բայց lifetime, մի անգամ գտնենք վերջացանք, lifetime, 32,000 գնարի։ Կանի մենք յուսել է եվ կատրի շիաման, ապոչ ամերիկայի մեջ մի ամերիկանի բժշ Հրճագարը, այս մարդը դարիս է Հայաստան, եվ այս երեխեքին ինպանտը դեղանքորը։ Իրեն համար Cochlear Corporation-ը, որիվ ասոն շատ կմպնիներ չունեն ամերիկայի մեջ, մեզի համար, UCLA-ի համար, միա, հայգոր ինը մի վիրահար է, մեր Եթե բաղը դակտրի շիեմը հորոշ է, որ չնե ասվիրադություններ եմ ենք, ոկե է չիտանք, այդ կոպիար կորպրեշնում ենք ինով չի իշան ագեր իրեխանում։ Եվ միակ Հայաստանն է, եվ ես ձեզի գվստայեցնը, մենք շատ պաղտավոր ենք սեղոնով, որ գարովացանք աս երեխեքին աստեղով ոգնել։ Ուրեմը, ներսի պաժինը, ներսի պաժինը, այս կոգրիան է, ծխոխոնչի պաժինն է, ագանչի մեջ։ Մենք ամենքս որ մալորսնենք, ագանչի ուրեմը սանդը անցնում է լսողության նրվի, լսողության նրվեն անցնում է ուղերի։ Այս երեխեքը, որ մենք կվիրահատենք, այս պաժինը չի աշտան։ Ուրեմը թե որ իմպլանտը եվ կդեղավորվի, հոլոր մի մեկ շե բայպաս կնե 21-որ տարում գիտությունն է այս, մինիսկ ամերիկայի մեջ, կլանդալադնանցիս թունի ասրա գիտություն է, որինք։ Այսին ոչ տե միայն ծրակին մնը, որ հայ ամերիկայի մեջ չունինք ամեն դեղաս իպանդրը։ Մագնետը, աս եվ մենք երեխամերում ուսովարացնենք, իրեք ասանք ուզի կարջուկ մոտստանան, ուրեմն աս մագնետը կնստե աս մազին ճիշտ վրայ, կանի եդը, կանի երստելը, իսկ ասել ագանչի ուրեմն վրայրստում, որ տեսակ մյուս նգարի մեջ աս հաժինին հոլեցմով կանցնի վերջնան իմ հանդը։ Ուրեմն, ակիրայի համար շատ հեշտ իրանդություն է, ինկը մեր գեշանվա մեջ առակարգ, համոզ վերջացնեք, մեր գեշան։ Այս մեկր Հրեմ դարդուր շուկուրյանը, որ Հայաստան մեջ մեծ կիցով աթոտոլոջիստ է, անչի մասնակեր է, իրենք ուսովորեցնենք եմ նաև դարդրվիքին բաղջենյանին։ Հասած են մակարդակմա, պայցիակ, որ պարտության առաջ կգանքնեն չեն գարող
հարթությունը ինչպես, օրինակ մենք ջայցը սպզիկները որպես աղաչի փոխունչը կսկսի երթանի դարձի ստե սպանջ դտայնա, ոսկորը կսկսի փափուկնա, ան երբ որ ինֆլամացիան որպես կփշրվի, ավերջացավ երեխայի հարցը. So ակիրան է որ միան կարողանա այդ այդպես տաշե, այդպես կարնեվոր ինֆլանտը պահպանյած, փոքր միջոցը և սողոքյանները. So գործողության սենյակներն ասոնք, ինֆլանտը դրված ժամանակը, լավ, ինչ կդարձե ես պատկերը ինչ է? Any idea? Այս առաջին անգամ, եվ որ երեխան կլսեի, եվ որ երեխան առաջին անգամ կլսեի պլանտի միջոցով, իրենց արդահարությունն է։ Եվ ես ներգայ էի այդ ժամանակ, experience մնա որ չես կնա մորոնա կյանքի մեջ։ Ուրեմն մենք գիտենք, որ կվիրահատենք երեխան, կգաբենք իմպլանտը կոմպյուտերին, գիտենք, որ որ աստիճան ուղերը մի լսեն, և անոն կարծանա կրվի ամենը։ Երեխան չի գիր, կամ իր արդեն չի լսեր, կոցված է, իմպլանտը կոցված է։ Վեց, չոր շաբաթ վերջ, իմպլանտը ուզենք անա, որ սկսի աշխատել։ Մայրը ուկա երեխան ուկա, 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 մենք կլսենք, և իրեն քիչ-քիչ կսկսեն ցանկը բարձրացնել։ Եվ գիտեն, որ այդ աստիճան, որ հասնի, երեխան մի լսեն։ So, չի լսեն երեխան, չի արդարգան, որ մենք ամենքս, լավ, լուրություն, հիմա հաջորդը երեխան մի լսեն։ Ցանկ չի համի։ Ուրեմն, մի որ հաջորդը բարձրացնեն, երեխային պարասխանած։ Շատ հետաքրքիր։ Եվ որ մեկը հարցուցին, բայց երեխան չի խրճիր, եվ որ այդ ցայնը կիդական ցելով, երբ որ կիտես, թե որ աստիճանի երեխան մի լսեն, դու չես մի անգամ էլ փաստության հասցնել, քիչ-քիչ, ամաց-կամաց, եղած է, որ մարդիկ այդպես հրատեն, և երեխան չէ ուզածում ինչ կոր ձաձել է լված իմպլանտի պրոսեսը։ Սո շատ կիդական ցելով պետք է մոյեցին, շատ պատկերն է։ Բայց երեխայի առաջին երեխան է, որ վիրահատվեց, անունը Գևորգ է։ Զուգատեր, իմ հորս անուն է եղած, հարացքի Որդե մենց նողտերուսիք որ ուզի առաջին երեխան լլա, որ վիրահատի, որ կրնակ մեր պատկերացում է Հայաստանի մեջ առաջին անգամ ինպլանտ խոզողություն։ Ինչ ես էլ ծնողք, որ որքան ծեզի վստարություն մի ունենա, որ ես է լավ, թո առաջին Հոդար տարպեր շրջանակի պեր տարպեր տիավորայք շատ հետարպեր եմ երեխաներում եվ որ ինքը մեր ես տարեգան էր իմա արդյոմը առաջնագակ է ծասարանի մեջ։ Եվ երեխաներում ինք որ միս երեխան կեղոր կը երեկ դեզում ուտեսի, երեխաների լարուկ օգնեց, ձերկը պրնած եք, սեր նաշկի իմա գանցնի ապանդով, դեր առուկ ինյա համոզ են երեխեքը, մեր մեր սեր որ բատրաստացենք, ակիրան շատ կապազի ասմարդը մեր շողովորդին հետ, շատ հայում, շատ կսինում, ինքը միշ� Պարճապետ եմ թունենց մեր ծրակի բավակի ծրակի դերը մեկը ինովետիկ հոսապ հանսը լանչունած էր են, մասնավոր ուրեմը, 76 հատ վիրահարդեցնենք մինչև այսում է։ Մեծամասությունը փոքր, 6 տարինան են փոքր, մի գնանսել դասահադը մեզեր են, կանի Ընդարակս Հայաստանը թերորակի պատճարով չեն գործնցնել ուսողջույն, բայց ամերիկայի մեջ այլ ու 40 դարեկան եմ ուսողջույնը գործնցնել իրենք ամերանդի մեծ գունի։ Հանձերության ուսողջույնը դարպեր եք գործնցնել, աստարպեր է, և ուրեմն մե� Մեր ես տարեգան մեն եմ եզի եղացյան մեն եզի 52 տարեգան,
support group-ներ ունենք իրենց համար, ավոր պատճառով մենք սկսանք neonatal screening. Հոսամիրյան մեջ երեխան որ մեծնի, կնայեն թե դա սեդ ամուն, չի ուղեղ, մենք նույնիսկ սկսանք ամերիկա, այս տարի մեջ իրա։ Այն երեխաները, որ այս տարի մի վիրահատեն, neonatal screening-ի երեխեք են, որ սպասեցի մեր ես տարինա, որ վիրահատենք հիմա, ես երող համար։ Եվ վերջերս այդ սկսանք բահա, ասի ուրիշ նոր եմ իմպլանտ մնել, որ այն երեխեքը conduction-ի problem են, կոկլիան չէ, բայց թուրսի ոսկորեի problem են, արդիչոցավ իրես ուսողջում։ Okay. So, ասի երեխան պիտի վերահատվի, այս տարի, արդեն fundraising-ը սկսած է, Ալեքսիանովը, և մերիք շատ կար ես տանի մեջ, իմ անդի չեն մեր կարտալ, բայց մերիք շատ են, կորդ շատ կար ես տանի մեջ։ Մարավատ կամավոր, եմ։ Ասապոր ծրակիրները մեր ոգի աշխատան չէ։ Եվ այլ ես եմ սկրդի առաջնորդ կազմակերպողը շերցրեք ունացող, այդ հազարավոր մարդիկ աշխատած են մենքս, հազարավոր։ Association-ները, ձարգները, խոնպորինակ, UCLA-ը, Հայդի Քրոքսը այս տարի մինի պատվենք, մենք ճաշկերություն ենք fundraising-ը, դարապես մեր տոմսերը տիկետներն են fundraising-ը, բայց Հայդի մինի պատվենք, կանի Հայդի ամերիացի է, և ինքն է, որ դնորեն են, որ ինչպես ասի, ինքն է, որ հայր դոգոսով ինձ իգրնակ կեցած է, որ ես կարել եմ Հայաստանի օգնել։ Ինձ ինչ ես է, որ ինչ համար չոր շաբաթ գործեր կթացակայիս, ինձ ես է, ինչ համար ներթաս, ծրակիր ինչ է, մի գիլ է, այս նորը պետք է կրվի ամեն ինչ, լավ կհանց է, աջան։ Սա ամես, որ այդ կերվի նաև բատենք այս տարի։ Եվ իմ ամենին մեծ շնորհակալությունս Հայաստանի ժողովուրդը, երեխեքը, ծնողները, որ մեզի հավատացին, որ մենք այս ծրակիրը մենք Հայաստանի շիտ երեխեքը ուզտը կարկանը։ Եվ շնորհակալություն։